Պարոն Բաղդասարյան, շատ ճիշտ եք նշում, խնդիրը գիտեք ինչ ումն է կանոն, որ պարոն Մարությանը նախորդ ազգային ժողովի պարոն Մարությանից մի քիչ տարբերվում է այս գումարման պարոն Մարությանը, ասեմ ինչով, որտեղ ես ընդեղել եմ իր հետ աշխատել, հիմա ելույթումս կնշեմ. Պարոն Մարության, ինչ է կատարվում, այսինքն ինչ որ խնդիր կա, իշխանությունը դրանով չի զբաղվում, մարդու իրավունքներից է խոսում, բայց հենց մի հատ նայեք, ում եք դուք մեղադրում, չակերտավոր, մարդու իրավունքների հետ կապված, այսինքն նայն է Թուխիկյանն է, որ մարդու իրավունքների հետ որևիցե կապ չունի, ասենք չգիտեմ, Հակոբ Սիմիձյանն է, որը պատճառով չի տուժել եւ մյուսները, կամ խոսքի ազատությունից եք խոսում, կամ ասենք ով է այստեղ խնդիրը, տեսեք, Սիսակ Գաբրելյան ունենք Թագուհի Թովմասյան ունենք, մենք կարելի ասել, մեր իշխանությունը մեծ մասամբ նույնիսկ լրագրողներից է բաղկացած։ Այսինքն դուք ում եկել եք, ինչ եք ասում։ Մի հատ բացատրեք այդ, որ ես հայց ստացա, դուք պետք է ելույթ ունենաք մարդու իրավունքներ։ Ու գիտեք ինչ, խոսում եք, ես ուզում եմ հասկանամ կոնկրետ ինչ եք ասում։ Այ լսում եի ձեր ելույթը, ուզում եի հասկանալ կոնկրետ ինչ էի նկատի ունի։ Մի քանի բան եք նշել, ես հեսա դրանք անդրադառնամ։ Ասում եք Facebook-յան ինչ-որ վիրավորանքներ, այնտեղ շատ ընդհանրական է, ասում, «Է, ո՞ւմ ստեղ չեն վիրավորում Facebook-ում»։ Կա տենց մարդ ստեղ նստած, որի հետ կապված համ լավը չեն ասում, համ վատը չեն ասում։ Ես ապշած եմ։ Է, ես ապշած եմ, որ դուք ազատական ուժ լինելով հանդերձ հող եք նախապատրաստում, բաներ եք ասում, որը որ ենթադրության տեղիք է տալիս, որ մենք պետք է գրաքննություն սահմանենք, հա՞։ Չի կարա լինի Հայաստանի Հանրապետությունում գրաքննություն։ Մյուսը հանձնաժողովի մասին եք խոսում, ասում եք մարդու իրավունքների հանձնաժողովը տալիս եք ընդդիմության ու ասում եք տենց մեր գլխներից վազն եկեք, մի խոսքով ինչ ուզում են թող անեն։ Է, նախորդ իշխանությունը այդ հանձնաժողովը չէր ստեղծում, մենք հանձնաժողովը միասնական ստեղծել ենք, տրամադրել ենք այդ հանձնաժողովը ընդդիմությանը, հիմա էլ չէ, տենց չեմ ուզում, սենց եմ ուզում, ինչն է խնդիրը, այդ մարդու իրավունքների հետ կապված այդ ինչ պրոբլեմ կա, թքելուց, ցցին հասցնելուց եք խոսում, է, դրա հետ կապված ամենաբարձր մակարդակով, վարչապետի մակարդակով արձագանք ա եղել։ Այդ մի խանգարեք էլի խոսում եմ, այդ մասը չեք նկատել, թե նկատել եք ուղղակի հարմար չէր, հա, դրա մասին խոսելը, որպեսզի ելույթը ավելի ազդեցիկ լինի։ Է, խոսում ենք, ասում ենք, հիմա էլ եմ ասում, դիմում եմ բոլորին, վերջ տվեք մարդկանց վիրավորելուն, վերջ տվեք, ով ուզում ա լինի, այն ամենաչսիրած քաղաքական գործից սկսած։ Իմ չգիտենք ով է միլիոնավոր դոլարներ ծախսում են երկրում, որտեղ մարդու իրավունքների հետ կապված խնդիր կա, եւ կայքեր գնում, եւ հազարներով ֆեյքեր բացում, որ տպավորություն ստեղծի այսօրվա իշխանության հետ կապված։ Փառք Աստծո, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գիտակցությունը այնքան բարձր է, ու ինքը այնքան մասնակից է եղել այս ամենին, որ չի լինում էլ խաբել։ Այ այդ է խնդիրը երևի որոշ մարդկանց համար, որ ներվայնանում են, որ չեն կարողանում իրանց այդքան փող են ծախսում, չեն կարում խապեն մարդկանց։ Մյուսը, գաղտնալսման հետ կավված։ Է, պարոն Մարուկյան, մենք իրար հետ, ես անձամբ և դուք, երբ որ հանրապետական կուսակցության կարկառուն դեմքերը հանձնաժողով էին ստեղծում, մենք էինք իրանց դեմ պայքարում, ես ու դուք, ճիշտ է, ի՞նչ փաստարկներ էինք մենք բերում այդ հանձնաժողովը չստեղծելու հետ կապված, 3-4 փաստարկ էինք բերում, առաջին փաստարկը էր, որ չի կարելի, քանզի դրա հետ կապված քննություն է գնում, երկրորդ փաստարկը էր, որ ազգային ժողովը ծրում է, երրորդ փաստարկը էր, որ այնուամենայնիվ հիմա դրա ժամանակը չի եւ չի ստացվելու, է, դուք էիք այդ բանը պաշտպանում, ի՞նչ փոխվեց նախորդ գումարման ազգային ժողովից հիմա, ի՞նչ, ոչ մի բանը չի փոխվել։ Եվ վերջում, ասում եք, ես, եթե մարդիկ կան, ով ուզում ալինի, դիմեք Լուսավոր Հայաստան կուսակցության գրասենյակ, հասցեն, ասում եմ, եկեք, այդ գիտեք ներողություն եմ խնդրում, անկեղծ, ինձ հիշացրեց, որ իշխանապողությունը նոր էր եղել, պարոն Աշոտյանը ստեղ կանգնել էր, բանը, ասում էր, այն բոլոր մարդիկ, ովքեր որ նեղված կլինեն, թող դիմեն մեզ, ինձ դիմեն, անձամբ ես կզբաղվեմ դրանով, մի մտահոգվեք, պարոն Մարուկյան, պետք չի, այդ դաշտ մի մտեք, խնդրում եմ ձեզ, մի մտեք այդ դաշտ, դուք մենք ընտրությունների ժամանակ շատ գործընկերային, շատ լավ հարաբերություններ ենք ունեցել, ես հասկանում եմ, որ հիմա միգուցե ինչ-որ բան կա ի ցույց դնելու, դրա կարիքը չկա ու ամենայն դեպս այս փուլում դրա կարիքը հաստատ չկա։ Շնորհակալություն։